Լոռու մարզի Սպիտակի տարածաշրջանի մեծ Պառնիկ գյուղի բնակիչները տասնամյակներ շարունակ հույսով սպասել էին այն օրվան, որ գյուղի հնամենի ու միակ եկեղեցին կրկին կգործարկվի ու զանգերը կավետեն այդ բարի լուրի մասին։ Իրեն ցանկությամբ գյուղացիները բազմաթիվ դռներ էին թակել։ Արդյունքում ավելի քան 80 տարի չգործելուց հետո մեծ Պառնիկ գյուղի Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցին վերանորոգվեց և վերստին գյուղում հնչեց պատարագի ձայնը։ Ես երեխայում եկել եմ ստեղ, որպես մկրտություն ընդունվել եմ մկրտչյան ժամանակ 1927 թվականին։ Մեր եկեղեցի 1928 թվականին չի գործել։ Այն ժամանակ, սովետների ժամանակ եկեղեցին ընդառել էր շտեմարան հացի, ծորեն քարին լեսնում։ Եկեղեցու հիմքերն ամբողջությամբ ամրացվել են, նորովի կառուցվել է զանգակատունը, տանիքը տեղադրվել է Սուրբ Սեղան, բարեկարգվել է եկեղեցու բակը։ Գյուղի բնակիչները նշում են, որ մկրտության կամ պսակի համար այլևս այլ համայնքների եկեղեցիներ հասնելու կարիք չի լինի։ Եթե ես ծորներից որևէ մեկին, եթե կենթանի մնացի, ամուսնացնեմ, պարտադիր պիտի եկեղեցով ընդ։ Մեր հայկական տրադիցիան մենք պետք է պաշտպանենք։ Այո։ Հետև տենց սպաներում գնում ենք Կիրովական, Լենինական, ուրիշ տեղեր, հիմա ասում պարկ, էլի պարկ ասում եկեղեցին կա, պսակադրություն, արարողություն կրնի, ինչ կրնի, կանանք մեր եկեղեցին։ Եկեղեցին վերանորոգել է համագյուղացի բարերարներից մեկը, ով Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցու այս տարվա խաչքավորն է։ Օրինակնացանքով ես ամեն ինչ արել եմ որպես հայ քրիստոնյա, մեր ներկայացրել եմ մեր մայրաթուրին եկեղեցուն և իհարկե մեծ են տիրոջ։ Շինարարական աշխատանքները սկսվել էին 1 տարի առաջ, եկեղեցու Սուրբ Խաչի ու զանգեոցումը կատարվել է 1 ամիս առաջ, այսուհետ այն պատրաստ է հայ առաքելական եկեղեցու բոլոր սրբազան արարողությունների համար։ Ալանե Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն Այսօր, Լոռի։